Մոտալուտ կարևոր տիեզերական ցիկլերը դա 17-18-ի փետրվարի արևի խավարումն է, ջրհոսի վերջին աստիճանների վրա է լինելու 28 աստիճանի մոտակայքում եւ այդ խավարումը, այդ արև-լուսին, խավարում ինչ է, արև-լուսին երկու լուսատուների միացումն է, նաեւ այնտեղ դա իրենց ուղեծրերի հատման կետերը այդ կիզակետն է, աստղագիտական մեկնաբանություն թողենք մի քիչ այն կողմ, բարդ մոլորական դիրքեր կան։ Այդ խավարումը լարված դիրքեր է ստեղծում Ուրանի հետ, որը ցուլում է։ Ուրանը արդեն ցուլից դուրս է գալու 2026 թվականի ապրիլին։ 7 տարի Ուրանը ցուլում է, 18 թվականից տեղի ունեցավ հեղափոխությունը։ Շատ կարևոր է, հենց նա մտավ ցուլի կենդանակերպ, տեղի ունեցավ հեղափոխությունը։ Ցուլը դա ֆինանսա-բանկային այդ հարթակն է, դաշտն է։ Իսկ Ուրանը 18 թվականից մեզ սովորեցրեց ցանկանալով թե չցանկանալով համակերպել on-line այդ տարբեր վճարման համակարգերի։ Ուրանը արհեստականության մոլորակն է։ Նա արդեն վերջնականապես մուտք է գործելու երկորյակ եւ 7 տարի գտնվելու այնտեղ։ Արհեստականության մոլորակը գտնվելու երկորյակում, ինֆորմացիայի դաշտում, արհեստական բանականությունը։ Ես վերջերս եմ բացահայտել իմ խոսքերից ելնելով, մոտակա 7 տարում արհեստական բանականությունը շատ կարևոր դերակատարում է ունենալու ինֆորմացիոն տեղեկատվական հարթակում եւ գործունեություն ծավալող եւ նաեւ օդի եւ կրակի ազդեցության տարերքի տակ ծնվածների վրա մեծ ազդեցություն է լինելու հիմնահատկորեն ապշելու գիտեք չէ հեղափոխական բան է այո եւ ուրեմն 2024 թվականի 23 թվականի մարտի վերջերին էր Պլուտոնը մուտք գործեց ջրհոսի կենդանակերպ ջրհոսը հեռուստաընկերությունն է Եվ այդ ժամանակ ռուսական ալիք կար, որը արի ամուսնանանք հաղորդաշարն է։ Այդ ժամանակ աստղաբանին հանեցին, հարգելի արտակ, հենց այդ ամսվանից եւ արհեստական բանականությունը մուտք գործեց այդ եթերաշրջան։ Պատկերացնեք, այլևս աստղաբան չկա այնտեղ։ Դե եկեք ասեք, որ աստղաբանությունը չի աշխատում, մոլորակներ շարժել չեն աշխատում, ցիկլեր գոյություն չունեն։ Այսինքն առաջիկա 7 տարին AI-ի արհեստական բանականության ոնց որ բանն է, էլի։ Այս տարի շատ մեծ, հենց այս խավարումը կբերի, հենց այս օրերը ջրհոսի կենդանակերպը ապագայի արհեստական բանականության, աստղաբանության, համացանցի, այդ բոլոր այդ ամենի համատեղ նաև առանձին դրանց հետ կապված բոլոր այդ իրավիճակները